խաղաղություններ Տերը հառավորի որ մեզ նորից հավաքեց նահություն տվեց իր խոսքը լսելու Անել սովորական խոսք չի Ինչպես որ ասում է թակավորական խոսք արքայական խոսք Եվ մենք տեսնում ենք որ տիրոջ խոսքը օրինակ եթե խոսում է ասում է Տերը ինչ էր անում արքայության ավետարաններ քարոզում ստա վրա մենք պետք է ուշադրություն շատ դարձնենք ես վերջից մանան անդամ տիրոջ հոգին ստա վրա է կանգնեցնում ես որովհետև շատերը կարծում են թե ավետարան ընդունել են բայց արքայության մասը անտեսել են բայց դա ասենք է տիրոջ կամքի համատ չի անգամ հնարավոր է արդյունք չտա Սակայն Տերը երբ որ խոսում էր, հենց սկզբից տիրոջ ծննդից սկսած խոսվել է տիրոջ արքայության մասին, վերջում երկինք համբարձվելուց նույնիսկ խոսվել է տիրոջ արքայության մասին, ընթացքում անընդհատ խոսում է, որ Տերը արքայության ավետարանն էր քարոզում, առակներով ասում էր Աստու արքայությունը, ինչի նմանեցնեմ, նույնիսկ առակներով Աստու արքայությունն էր խոսում, ինչպես նաև, երբ որ խաչում էր Տերը, մենք այդ խաչելու պահին տեսնում ենք մարդկանց վկայությունը, որ տիրոջ հիմնական վկայությունը սա էր եղել իր արքայության մասին, որ խոսել էր եւ դրա համար մեղադրվում էր իբր արքաչես, դու ինքնահանար ես, ինքնակոչ ես եւ տիրոջը մեղադրում են որպես իբր թե ճիշտ չասող մարդ, որ ինքն իրեն հրճակել է թակավոր անգամ իր ասում է հանցագիրը մեղադրանքը գրվեց եւ խաչի վրա իր գլխավերևում ամրացվեց որպես թե սա որ հանցանք է այդպես սուբյեկտը շատ պարզ ասում ասում է եւ նրա հանցագիրը գրեցի որ սա է հրեաների թակավոր երեք լեզվով գրեցին այսինքն շատ պարզ ասում է հանցագիրը որտեվ բոլոր խաչվողների հանցագիրը գրվում էր վերևում, որ անցնողները իմանան ինչի համար է խաչվել։ Օրինակ մարդասպան է, ապստամբ է, կաստրի դեմ, թե ավազակ է, ինչ է, գրվում էր։ Հիսուսի հանցագրի մեջ չգրեցին որպես մեղք գործող, այլ նրան կարծում էր այդ հանցանքը հենց, որ ասել է ես թագավոր եմ, հենց դա իբր հանցանք է։ Ուրեմն երբ որ մենք առակներին նայում ենք, տեսնում ենք առակների մեջ տարբեր բացատրություններ կան, տարբեր իրավիճակներ կան, բայց մենք ուզում ենք մի, ասենք միայն այս կոմի վրա նայենք, որ տիրոջ արքայությունը, կարելի է ասպես ասել, առակները իրենք հայտնություն են, առակներից մենք կարող ենք հայտնություն հասկանալ։ Օրինակ Մաթեոսի 13:24-ում ասում է եւ մեկ ուրիշ առակ նրանց առաջին նրա եւ ասեց երկնքի արքայությունը նմանվեցավ մի մարդի ու շարունակում է Տիրոջ հիմնական միտքը սա էր որ ներկայացնի Աստու արքայության հետ կապված գործերը Աստծո գործ մարդկանց գործ կամ Աստծո ծառաների գործ եւ այլ կամ խոսքի գործը որ ինչպես ասում է խոսքը ցանվում է պտուղ է տալիս եւ այլ ուրեմն մենք տեսնում ենք որ Տերը այո առակների միջոցով հայտնություններ է տալիս մեզ եւ մենք պետք է ուշադրի լինենք սրանով էլ պետք է ճանաչենք Աստծո գործելակերպը Աստծո ծրագիրը առակների մեջ նաեւ կա ծրագիր որ ծրագիր է դնում Տերը եւ մեկ ուրիշ առակ ուզում եմ ամբողջությամբ կարդալ եւ սրա վրա նայենք 22-րդ գլխի առաջի խոսքից ուզում եմ կարդալ մինչեւ առակը այսինքն ամբողջացվի եւ միասին կիսվենք երկինքի արքացուն նմանվեց մի թագավոր մարդի որ իր որդուն հարսանիք արավիևի ծառաներին ուղարկեց որ հարսանիքի կանչեն հրավիրվածներին նրանք չկամեցան գալ Դարձալ ուրիշ ծառաներ ուղարկեց եւ ասեց. Ասացեք հրավիրվածներին, ահա իմ ճաշը պատրաստեցի, մարչարները եւ մսացուները մորթված են։
եւ բոլորը պատրաստ են եկեք հարսանիքի իսկ նրանք անհոգ լինելով գնացին մեկ իր արտը մյուսն իր առերտուրին եւ մնացածները բռնեցին ծառաներին նախատեցին եւ սպանեցին բայց թագավորը լսելով բարկացավ եւ իր զորքն ուղարկեց այն սպանողներին սատկեցրեց եւ նրանց քաղաք այրեց այն ժամանակ իր ծառաներին ասեց հարսանիքը պատրաստ է բայց հրավիրվածներն արժանի չէին Արդ գնացեք դեպի ճանապարհները, անցքեր եւ ում էլ որ գտնեք, անցեք հարսանիքի։ Եվ այն ծառաները դուրս գնացին ճանապարհները եւ ժողովեցին ամենին, ում որ գտան, չար եւ բարի։ Եվ հարսանիքը բազմականներով լցվեց։ Բայց երբ որ թագավորը մտավ, որ բազմականներին նայե, Այն ժամանակ մի մարդ տեսավ հարսանիքի անդրս չհակած եւ նրան ասեց. «Ընկեր, ինչպես մտար այստեղ, որ հարսանիքի անդրս չունես»։ Եվ նա պապանձվեց։ Այն ժամանակ թագավորը ասեց ծառաներին. «Դրա ոտքերը եւ ձեռքերը կապեցեք, վեր առեք դրան, դրսի խավարը գցեցեք»։ Այն ժամանակ այնտեղ կնի լաց եւ ատամների կրճտել։ Որտեվ շատ են կանչվածները, բայց քիչ են ընտրված։ Նախ մենք տեսնում Տերը ծրագիր ունի, իր որդուն հարսանիք անի։ Ամենից առաջ ծրագիր, Աստծո արքայության մեջ, Աստծո թագավորության մեջ, ասենք կարելի ասել արքայությունը իր մեջ ունի մի մեծ ծրագիր թագավորի որդու հարսանիքը։ Իհարկե մենք գիտենք, հենց այդպես էլ կա աստված իր որդուն Հիսուս Քրիստոսին հարսանիք պիտի անի։ Բնական այստեղ թեև մանրամասնությունը չկա, բայց աստված ինչ արեց, հենց հետո որդու առնոր ստացավ հարս, հարս եկեղեցին եւ պետք է շուտով հարսանիք լինի։ Նաեւ ինչ արեց, ամեն ինչը պատրաստեց, այսինքն պակաս բան չթողեց։ Հրավիրվածներին կանչեց, չեկան։ Չեկան, սակայն թագավորը դրանով իր ծրագիրը չդադարեցրեց։ Ուզում էր անպայման, որ պետք է լինի հարսանիքը, ծրագրել է պետք է լինի, անկախ դրանից, թե հրավիրվածները ինչպես են արձագանքում։ Եվ երկրորդ անգամ կանչեց։ Մենք լինենք, տեսնենք նա վարվելակերպը բոլորովին ուրիշ է։ Մենք լինենք, եթե մեկին կանչենք, չկար կասենք հեչ էլ, գալ երկրորդ անգամ չենք կանչի։ Բայց այստեղ երևում է թագավորի ողորմություն, իհարկե հասկանալով, որ տիրոջ շատ նկատի ունի Աստծուն եւ որդին Հիսուսին, որ երկրորդ անգամ հնարավորություն տվեց։ Սակայն երկրորդ անգամ էլ մերժվեց, իսկ բացի մերժվելուց ոմանք էլ գուցե ասեն զալեք ստարակ, ոնց ասես Հալածեցին, սակայն քանի որ անարգեցին, առհամարեցին թագավորին, ուրեմն արդեն պատասխան պետք է լիներ առհամարանքին։ Աստված ծրագրել էր հարսանիք, բայց պատերազմ չէր ծրագրել։ Բայց քանի որ նրանք չուզեցին գալ, նաև նախատեցին ու ասում սպանեցին ծառաներին, այսինքն հալածեցին, ոմանց էլ սպանեցին, Հիմա նայեք, տիրոջ ասածը իրոք հայտնություն է եւ կատարվել է ու կատարվում է։ Մենք տեսանք, որ տիրոջ ավետարանը քարոզվեց ազգերի մեջ, ինչ արեցին, չուզեցին գալ։ Չէ, հենց առաջին դարում, հենց Երուսաղեմում կամ Հրեաստանում։ Չուզեցին գալ, բացի որ չուզեցին գալ, սկսեցին հալածել։ Անգամ սպանեցին, չէ՞։ Հիշում եք գործկառակելություն, տիրոջից բացի որ տիրոջը սպանեցին, նաև ծառաներին էին սպանում, Ստեփանոսին սպանեցին, հետո շատերին, ասում եմ, սավուղ հենց սպառնալիք էր շնչում, բարկություն, ատելություն, դեպի հավատացաները բանտարկում էին, սպանում էին, պատկերացնում եք, բայց իրանք ոչ մի բան չէին արել։ Ոչ պատերազմ էին հայտարարել, ոչ գողություն էին արել, ոչ չարություն արել, ընդամենը հրավերը կրկնում էին, որ Աստված ձեզ հրավիրում է հարսանիքի, փրկության։ Եվ ոմանք վերցեցին ու
ասենք այդ ծառանից շատերին հալածեցին, անգամ այն աստիճան, որ ասում եմ մեծ հալածան եղավ, հավատացաներ ցիրուցան եղան օտար երկրներ, փախան, ասում եմ, և առաքյաններից բացի ոչ մեկ չմնաց, չէ՞ Երուսաղեմ, հիշում եք, բայց հետագայում առաքյաններին էլ հալածեցին, անգամ երբ որ տեսնում ես, ասենք վկայություններ կան, գործ կառակերությունը ասում է Հակոբոսին սրով սպանեց հերով դեսը, ասենք կամ սպանել տվեց, մյուսների բանտարկեցին, հետագայում բացի Հովանեսից բոլորը սպանվեցին, բայց նրանք ոչ սուր ունեին ձեռքներում, ոչ պատերազմ էին հայտարարել, ընդամենը ավետարանի խոսելու համար հալածանքի և մահի արժանացան, ասենք տիրոջ առակը սա դեռ չէր կատարել, որ Տերը խոսեց այդ պատմությունները. Հայտնություն է, թե չէ։ Տերը նախորոք հայտնեց, որ ինչ է լինելու։ Գուցե, գուցե մենք այսօր մտածենք, երբ որ միայն առակը կարդանք, կասենք խելքին մոտիկ առակ չի։ Ինչու՞, հալավ չեն ընդունում, չեն ընդունում, ինչու պետք է սպանեն, եւ սուտ ասված գուցե, որ կհալացեն ու կսպանեն, կասեն այն մարդ գնա, չեմ ուզում գան, վերջացավ սրանով, էլ ինչի պետք է հալացեն սպանեն, չէ, կարծեսե առակը լսելով խելքի մոտիկ չի, ասես բան հնարավոր չի, ինչու պետք է ասենք այդ խոսողներին հալացեն ու սպանեն, նախատեն, բայց պատմություն ցուցադրած է, տիրոջ ասացի պես եղավ, դրանց հետո հիշում եք, որ գործկառակելությունը էլի Պողոս ասում է, հրյաների ժողանում մտավ խոսեց, երբ որ նրանք չընդունեց, ասեց, հինգը տակ անյան մարգարություններից բերեց խոսքը, որ գրված է, հեթանոսներին եղար լույս, Հիսուսը եղավ լույս, ուրեմն մենք հեթանոսներին կդառնանք, ասենք սկսենք հեթանոսների քարոզել, հեթանոսներին քարոզել, մենք տեսնում ենք, այո, ասում է, բարի և չար, ումը որ տեսան, բերեցին հարսանիքի, հա, ասում է բոլորը եկել են և թագավորը մտավ հանդիսականներին, չէ, բազմականներին տեսնելու, ինչ տեսավ, մեկ հարսանիքի հանդերձ չունի, ինչպես մտար, թեև կարճ է, որ Տերը երկարացնի պատմությունը, երկարացի, ով գիտի գրքի հաստությունը ինչ չափ կլիներ, բայց կարճ է պատմել, բայց այնպես է պատմել, որ միտքը շատ պարզ է, նշանակում է ինչ ենք հասկանում, որ թագավորը իր հարսանիքի, ասենք իր տղայի հարսանիքի համար որոշել էր հանդերձներ, հարսանիքի հանդերձներ, որ բոլորը պետք է հագնեն, մանավանդ երևում է սրանից, որ ասում են նա պապանձվեց, եթե նրան ասած չլնեին հարսանիքի հանդերձները, կախած են փոխվի, հագի մտի հարսանիքի սրա, ոնց որ զինվորներին չէ կանչում են, զինվորներին կանչում են, ինչ են անում, զինվորական շոր են տալիս, որ հագնի, բայց պատահում է, եղել են ասենք մարդիկ, երիտասարդներ, որոնք մեկ են տեսնում ես չեն ուզում հագնեն, ուզում մի քանի օր իրենց շորերով մանգան, ասենք օրենք է, կանչվել ես, այդ շորերից պետք է հագնես, նմանապես թագավորը կանչել է, հարսանյական շորեր է տալիս, որպես կանոն, իր տղայի հարսանիքը այդպես է պատրաստել, և ինչ է կատարում, ասում այն նա պապանձվեց, որովհետև գիտեր կամքը և չարեց, եթե չիմանար կասեր Տեր թագավոր օրինակ, ինձ չեն ասել, այդ ժամանակ չասողները կպատժվեն, որտեղ իրենց հրամայված է, որ ամենքին հագցնեն, ցույց տան, երևում է մեղավորությունը նրան էր, նա էր մերժել, ոչ թե չէր ասվել նրան, և որպես պատիժ հանվեց, հանվեց, ասինքն ինչ է նշանակում, որ միայն կանչը ընդունելը չի, նաև պետք է պատրաստ հագնվել, պատրաստել թագավորի կամքի պես, շատեր ասում են, հա, ընդունում եմ, հավատում եմ, Հիսուսն Աստծո որդին է, եւ այլ, բայց կամքից հեռու են մնում, չեն կատարում, չեն հնազանդվում գրվածքին կամ Աստծո ասածներին, ուրեմն այդ հավատալ ասելը, ընդունել ասելը, հավանելը, դրանք լավ բաներ են,
բայց վերջնական չեն, ամբողջ չեն։ Ոնց որ մեկը տիրոջ հետ խոսեց, ճիշտ բան ասեց, Տերը նրան ինչ ասեց, «Երո՞ չես արքայությունից»։ Աստծո արքայությունից, այսինքն մեջը չես, բայց լավ է, որ գոնե մոտեցել ես, այսինքն մի փոքր քան եւ կհայտնվես Աստծո արքայության մեջ, բայց իրականությունը սա է, որ հեռու չի, բայց մեջն էլ չի, թագավորության մեջ էլ չի, նմանապես սա, եթե մենք հավանում ենք եւ հավատում ենք, բայց հավատքի գործ չկա, պատուղ չկա, խոսում ենք դրա մասին, բայց մեր կյանքը չի վկայում դրա մասին, որ մենք ընդունել ենք կյանքով, դա զուր է, հիմա շուր, այս մարդը հրավերը ընդունել էր, եկել էր, մտել էր սրահ անգամ, բայց երբ որ արդեն թագավորը եկավ, տեսավ ուրիշների նման չի, ուրիշները պատրաստ են, ինքը չէ, կարելի ասել 10 կույսերից 5-ի նման են պակասավորների, պակասություն ունեին, սակայն մի կարևոր հարցի վրա եմ ուզում ուշացում դարձնել, Աստված որոշել է եւ կանի, Հիսուսի հարսանիքը կլինի, Հիսուսի հարսանիքն էլ առանց եկեղեցու ապշտակության չի լինի, որ մենք տեսնում ենք Աստված որոշել է, ծրագրել է, ոչ մի բարդություն իրեն հետ չի պահում իր ծրագրից, անպայման պետք է հարսանիքը լինի, վերջ, ուզում է պատրաստ լինի, ուզում է մերժող լինի, ուզում է հայոյող լինի, ուզում է փախչող լինի, չպատրաստվող լինի, եկեղեցու անդամներից շատերը շոր չհակած մարդու նման լինեն, ասենք հարսանիքի շորը չհակած, Աստված չի ծրագրել չարիք, Աստված ծրագրել է բարիք, բայց այս ծրագրին հակառակվողները անպատիժ չեն մնում, չէ՞ սա է ասում առակը, այս ծրագրին, Աստծո ծրագրին հակառակվողները ոչ մեկ անպատիժ չի մնում, անգամ ուշացում դարձեք, թագավորը ծրագրել էր հարսանեական շոր ինքը հագցնելու, եթե մեկը չի հագել, նա էլ պատժվեց, Աստված ձեզ շատ օրհնի, ուրեմն մենք տեսնում ենք, որ Աստված ինչ ծրագրում է, ավարտին է հասցնում, թեև հիմա տիրոջ ասացի պես էդ էլ կա, որ հակառակվողներ կան, երկրորդ Սամոսում էլ ասում է, թե ովքեր դուրս եկան տիրոջ դեմ և նրա օծյալի դեմ, Հիսուսի դեմ, Հիսուս Քրիստոսի դեմ, բայց ասում է երկնքում բնակող նրանց վրա ծիծաղում է, սակայն հակառակվողների ծրագիրը ինչ էր, որ Աստծո նպատակին դադար տան, չենք ուզում, մենք ենք մեր գլխի տերը, բայց իրենց գլխի տերը չէ, ոչ մեկ չի կարող լինել ինքն իր գլխի տերը, անգամ ամեն բարիք ստեղծոն է ստեղծվածի գլխի տերը, ամեն բարիք էլ տվել է, որ ապրեն և վեր են կացել, ուզում են ուրիշ գլուխ ունենան, նես չի, որ ուզում են ազատ լինեն, Աստու մերժում են ուրիշի իշխանության տակ լինելու, էլ են պատմությունից գիտեք, որ չար իշխանության տակ լինեն, մերժենք, կտրենք նրա լուծերը, հեռացնենք, կարծեթե Աստծո ստեղծագործության վրայից, Աստծո տարածքից ուզում են Աստծուն քշեն, Աստծուն հեռացնեն, պատկանում է, երկիրը իր ամբողջությամբ տիրոջն է պատկանում, իսկ սա վեր են կացել երկրորդ Սամոսի համար, եւ անգամ գործկառակելություն կրկնվում է, այսօր էլ մենք տեսնում ենք, վեր են կացել, միաբանությունն է ստեղծել, թագավորությունն է ստեղծել, ծրագրեր ու օրենքներ են ստեղծել, ժամեր ու ժամանակներ են փոխում, որպիսի Աստծուն հեռացնեն երկրի տարածքից, որ երկրում Աստված չպիտի լինի անգամ համարձակ, այս հայտարարությունն են անում, հազարամյակի մարտահրավեր կամ միլենիում, որտեղից են վերցել, Սուրբ Գրքում կա, այդ հազարամյակը Քրիստոսի հազարամյակն է, որ երկրի վրա պետք է թագավորի, իսկ սրանք վերցնում են այդ թագավորությունը, ասում են մենք Հիսուսից պետք է խլենք, մերը պետք է լինի, մենք պիտի թագավորենք, հազարամյակի մարտահրավեր,
Չեն ասում հազարամյակի ծրագիր, հազարամյակի գործ, ինչու պատահականը մարտա հրավեր, կրվի հրավեր, մարտի են կանչում, որ պետք է հաղթեն իբր Հիսուսին և թագավորությունը 1000 տարի իրենց լինի, արդեն դուս են եկել, արդեն ծրագիրը կա, չէ օդի միջից այդ չխոսվեց հազարամյակի մարտահրավերի ծրագիր կամ փաթեթ, մարտի են դուս եկել Տիրոջ թեմ, և այդպես չի, որ Տերն է լռի, մեծ պատերազմ ունի Տերը, բայց նաև հարսանիք ունի, ոչ մի բան Տիրոջ չի, հետ չի կանգնեցնի այդ հարսանիքը իրականացնելուց, Տերը ձեզ օրհնի, Աստված մեզ հայտնում է, և այս առակով էլ, միևնույն է հարսնիքը լինելու է, ոչ մի բան չի խափանելու հարսնիքի իրականացմանը, շուտով Տեր Հիսուս Քրիստոսի հարսնիքն է լինելու, Աստված ձեզ օրհնի, աղոթք անենք և վերջացնենք։